Լավ, պոդքասթը։ Կմանամասնեք հատկապես, որ Վլադիմիր Վարդանյանը պնդում է, որ նա իր տեղում է եղել և դուք եք մոտեցել ու հարձակվել, հարվածել եք։ Ինչ հասեց նա, որ դուք հունից դուրս եկաք։ Ուզում եմ բոլորիցը շնորհակալություն հայտնել իմ հարազատներից, իմ ընկերներից այս օրերին ինձ աջակցելու համար։ Իրականում ես եւ Վլադիմիր Վարդանյանը կտվել ենք անհավասար պայմաններում։ Պաստաբանի պարոն Մելիքյանի միջոցով փորձել եմ տեղյակ պահել հանրությանը, թե իրականում ինչ է կատարվել։ Իրականում աշխատանքային քննարկման ժամանակ Վլադիմիր Վարդանյանը մի քանի անգամ դրսևորել է ագրեսիվ վարքագիծ, չարաշահել է որպես նախագահող իր լիազորությունները, բռի կերպով։ Հերթական անգամ նման վարկագիծ դրսևորին, նմանատիպ վարկագիծ դրսևորելու ժամանակ փորձեցի նրան սաստել, նկատողություն անել, պահանջելով, որպեսի հարգալից վերաբերվի ընդդիմադիր պատգամավորների։ Դրանից նա ավելի ոգևորվեց, կանգնելով իր տեղից, քայլելով դեպի ինձ, գոռում էր, որ ում վրա ուզի կարող է գոռալ այստեղ ինքը։ Ես այդ պահին, որ նա մոտենում էր դեպի ինձ, հաշվի առնելով իշխանական պատգամավորների վարքագիծը, բազմիցս դրսևորված, նույն Վլադիմիր Վարդանյանի վարքագիծը, որ թույլ է տվել իրեն հարվածել ընդդիմադիր պատգամավորի, դիմեցի անհրաժեշտ պաշտպանության և մեկ անգամ հարվածեցի նրան։ Ինչո՞վ եք հարվածել, որտեղ իշխանական պատգամավորները ասում են, որ իբրև հետաքննիչները դեպքի վայրից գտել են ինչ-որ առարկա, մետաղական առարկա, որով դուք հարվածել եք։ Բացարձակ սուտ է, հարվածել եմ ձեռքովս, ձեռքս էլ ջարդվել է, հարվածելուց հետո, մեկ անգամ հարվածելուց հետո, չցանկանալով, որպեսի վեճը տարածվի, հա, ընդլայնվի, հեռացել եմ նիստերի դալիճից ու գնացել եմ մեր փորձագետների սենյակ։ Ես ասեմ ձեզ, ես աշխատանքային քննարկման գնալուց ուշացումով եմ գնացել, 10-15 րոպե եթե չեմ սխալվում, և վազելով եմ միջանցքում անցել, ու այդ երևի օգտագործել են իմ համար որպես իրավաբան, նախ հարց առաջանում, թե այդ ինչ վիդեոներ են, որ պետք է հայտնվեն։ Այն էլ միանշանակ մոնտաժված ձևով, հավատացեք, ամեն ինչ իր պատասխանը կստանա։ Իշխանական պատգամավորները լուսանկարներ են հրապարակում։ Տեսեք, ես դիմել եմ անհրաժեշտ պաշտպանության, եթե վարույթ իրականացնող մարմինը կգնահատի, որ ես անցել եմ այդ սահմանը, պատրաստ եմ պատասխան տալ։ Պարոն Սահակյան, լուսանկարներ են հրապարակում քաղաքականներով, ասում են, որ միջադեպից անմիջապես հետո շտապել է քաղաքացիների զգացումը։ Այդ վիդեոները, որ նրանք հրապարակել են, նույնիսկ մոնտաժած տարբերակում նման բան կա, նույնիսկ մոնտաժված, զեղծարարություն ու կեղծարարություն իրանց բնորոշ ձևով, չկա նման բան, ես շտապել եմ փորձագետների սենյակ, մեր խմբակցությամբ, որ դուք տիրապետում եք այդ միջանցներին, էլի։ Գնացել եմ փորձագետների սենյակ, մտել եմ, այնուհետև մտել եմ, երբ ինձ տեղակային, որ ոստիկանությունը այդտեղ է, վարկյանների ընթացքում ներկայացել եմ։ Երբ որ ներկայացա, մի բան էլի, ժողովուրդ, իսկականից այս սրանք շատ մանր հարցեր են, հա, հիմա ավելի կարևոր հարցեր կան, ես ինձ տեղյակ պահեցին, որ տեղ յուղում, ձեզ անունը հիշեցնեք ինձ, Քրիստինա, միշտ նոսակիր է ներկայացնելու անձեռն մխելությունը զրկելու համար, ձեզ կգնան այդ ճանապարհ, բարի ճանապարհ իրանց, վերջ, բոլորիցը շատ շնորհակալություն։